Հայաստանի գրեթե բոլոր բուհերն էլ օտարերկրացիների համար գրավիչ են։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը 2020-ին 60 օտարերկրացի դիմորդ է ունեցել, 2019-ին 80։ Ծրագրային անվտանգություն, ծրագրային ճարտարագիտություն, համակարգչային գիտություններ եւ այլն։ Այս պահին հատկապես ավելի շատ ընդունում ենք ուսանողներ Սիրիայից, Իրանից, Հնդկաստանից ունենք բավականին հետաքրքրություն ուսանողների շրջանում։ Այս տարվա ընդունելության համար արդեն բազմաթիվ զանգեր ու էլեկտրոնային տարբերակով նամակներ են ստանում, հետաքրքրված են։ Բուհերում ակնկալում են, որ հայտագրման փուլում օտարերկրյա ուսանողները շատ կլինեն։ Օտարերկրյա ուսանողները Հայաստանում ոչ միայն բարելավում են մասնագիտական ունակությունները, այլև հայերենի իմացությունը։ Հայերեն մի քիչ սովորում եմ։ Նարե Ոսկանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։